Ներողություն, Աշոտ, այսօր հերթական դատականիցն է, հա, հնարավոր է ինչ որ ձեր հայտարարությունում փոփոխություն լինի եւ ազատություն, ազատ են ազիկին։ Հայտարարությունները ըստ երիտասարդ աքսիոմատիկին այնտեղ փոփոխության բան չկա, դրանք դատայը դատա իրավական համակարգի վարտարադատության մասին։ Բավը Տիկին Գայանեի որդու ծննդյան օրն է։ Դատարանը դուք ձեզ բաց չեք զգում։ Ակելիս մեր մտածումը այն է, որ յուրաքանչյուր դեպք պետք է իրավական համապատասխան գնահատական ստանա։ Ինչ վերաբերվում է դուք ձեր ոտքով մեքենան եք նստել։ Ինչ վերաբերվում է հերոսիմա հերարտայությանը, դրա մասին արդեն խոսացել ենք եւ դա ոչ մեկ չի նսեմ ասում, չի կարող նսեմ ասել եւ եւս մեկ անգամ ասում եմ, որ գլուխ ենք խոնարհում բոլոր հերոսների եւ նրանց հարազատ։ Այդ թվում Տիկին Գայանեի առաջ գլուխ եք խոնարհում։ Այո, բայց եւ նույն ժամանակ, բայց միևնույն ժամանակ ասում եմ, որ օրենքը հավասար է բոլորի առաջ եւ յուրաքանչյուր միջադեպ Հայաստանի Հանրապետությունում պետք է օրենքին համապատասխան գնահատական ստանա։ Դատարանի Բաքուն, դատարանի Բաքուն, ինչու դատարանի Բաքուն, ինչու մտեցաք ծնողներին։ Ձեզ համար հասկանալի չէր։ Նրանք ինձ մտեցան։ Ես ինձ համար գայլում էի։ Ոստի ինչպես ամեն օր անում եմ իրանք ինձ մտածեցի։ Աշոտ, մի ճշտ, մի ճշտ գնալ մեքենան նստել, հետո մեքենայից նետվել, հետո ցուցմունք տալ։ Ես անկեղծ ասած ծնողների հետ տարբեր առիթներով շփվել եմ, Տիկին Գայանեի հետ ոչ, բայց այնտեղ ներկա մյուս ծնողներից եւ շատ փոխադարձ հարգանքով խոսակցություն ունեցել, այդ պատճառով չեմ կարծել, որ որևիցե դեղ միջադեպ կարող է տեղի ունենալ։ Դարպասից դուրս ժողովուրդ, դարպասից դուրս ժողովուրդ։ Մի վարքան, հանգիս, մենք խոսում ենք ժողովուրդ։ Գորձան դուրս եկեք դեպի դուրս, վարորդներից դուրս եկեք ժողովուրդ։ Դարպասից դուրս։ Բա վարորդներից հետ կապը, դարպասից դուրս կգա։ Դարպասից դուրս եկեք, դարպասից դուրս եկեք։ Դուրս եկեք, դարպասից դուրս եկեք։